Այժմ գտնվում ենք Լորիբերդի պարիսպների ներսում, արտաքին մակերեսից գրեթե ամբողջությամբ պարիսպները վերականգնված են ամբողջ երկարությամբ, քանի որ այստեղ մեր հազվադեպ բերդերից մեկն է, որը այսպիսի մեծ հարյուրավոր մետրերով պարիսպներ ուներ, քիչ թե շատ պահպանված, բայց հիմնականում վատ վիճակում էին, փլված փլուզումներ կային եւ ներսից եւ դրսից։ Որոշվել էր, որ պարիսպները պիտի վերականգնվեն եւ Լորիբերդը ընդհանուր առմամբ մեր առաջնահերթություններից մեկն է, որպես միջնադարյան պետական միավորումներից մեկի մայրաքաղաք։ Ընդհանուր առմամբ պարիսպների վերականգնման եւ տարածքի բարեկարգման համար նախատեսված է մոտ 440 միլիոն դրամ, ներքին ամբողջ երկարությունը պարիսպների վերականգնվել է, բայց նախագիծը դեռ պիտի շարունակվի մոտ եւս 2 տարի։ Պարիսպները, ինչպես տեսնում եք, կարող ենք այսպես ճակերտավոր ասել, որ երկհարկանի են եղել եւ հիմնական պարիսպների վրա նաեւ բարձրանում է մեկ այլ շարք, որը նույնպես նախագծով նախատեսված է վերականգնել եւ այդ աշխատանքները պիտի շարունակվեն։ Դեղնած մամուռով պատված հատվածները պահպանված են իրենց տեղերում, իսկ մնացած հատվածները արդեն լրացվել են եւ վերականգնվել են այս աշխատանքների արդյունքում։ Այս ամրոցը մի քանի էտապով է կառուցված, պատերի հետքերը կառուցվածքը լրիվ հասկանալու համար բավականին մեծ ծավալով պեղումներ արվեց, նաև ասեմ 22 թվականից սկսած ներսի կողմից եւ դրսի կողմից այդ փլվածները թափված հողերը քարերը մաքրվեցին, իհայտ եկավ այս անցուղի գաղտնուղու մուտքը եւ այս կողմից եւ մյուս կողմից պետք է ասել, որ մեր հնագետները մաքրելով մտել են այնտեղից դուրս են եկել, այսինքն անցուղիով անցնելը հնարավոր է եղել ժամանակին, դա երևի նպատակին ծառայել, որպեսզի պաշտպանները կարողանան ներսի կողմից դուրս գան պարիսպի վրա պաշտպանական նկատառումներով։